Բարև ձեզ, իմ շատ սիրելի ժողովուրդ։ Այսօր խոսելու ենք թուրմի մասին։ Իհարկե, թուրմ, որը ձեզ միշտ կպահի երիտասարդ և ամենակարևորը՝ սրտի աշխատանքը կլավացնի, անոթների պատերի առաձգականությունը կդարձնի հրաշալի և ամենակարևորը նաև չի թողնի, որ տրոմբներ առաջանան։ Դա վիտամինային ռումբ է, որը իհարկե պարունակում է մասուրի մեջ և ամենաշատ նրա մեջ կա վիտամին C։ Իսկ մենք գիտենք, որ վիտամին C-ն դա առողջության հիմնական գրավականներից մեկն է, նույնիսկ անգամ այն համարվում է հակավիրուսային, հակամիկրոբային, հակախոլեստերինային և ինչ ենք անում, ընդամենը 10-15 հատ, եթե իհարկե միայն ձեր համար է պատրաստվում, լցնում ենք, կարելի է ասել, փափուկ, դեռևս թարմ վիճակ։ Ճիշտ է, ձմեռ է, բայց մասուրը թարմ է։ Ինչու՞։ Որովհետև ես այն պահել եմ սառցախցիկում։ Տեսեք, սիրելի իմ ժողովուրդ, պտղամիսը, ընտիր, հրաշք, նույնիսկ այս պահին կարող եմ էդպես ուտել։ Լցնում ենք վրան եռման ջուր, 200 գրամ։ Այնուհետև, որպեսզի էլ ավելի հզոր լինի, էլ ավելի լավ լինի մեր այս հրաշք թուրմը, տեսեք ինչ ընտիր է, մենք ավելացնում ենք նաև հատապտուղ, սև հաղարծ, այն նույնպես սառնարանում է պահված, բոլորս գիտենք, որ վիտամին C-ի հզոր պաշար մասուրից հետո դա մեր սև հատապտուղն է, որը հրաշալի է մեր առողջության համար։ Սիրելիներս, եթե դուք օգտագործում եք սև միրգ, հատապտուղ, այն առողջարար է գլխուղեղի աշխատանքի համար, աչքերի համար, չէ՞ որ վիտամին C-ն չի թույլ տալիս, որ խոլեստերին առաջանա արյան անոթների մեջ, պատերին, և մանր անոթները միշտ աշխատում են, այսինքն գլխուղեղի անոթները, աչքի անոթները և երիկամների անոթները, և թույլ չեն տալիս, որ նրանք խցանվեն, դրա համար տեսողությունը, լսողությունը, գլխուղեղը, հիշողությունը արտակարգ է լինում։ Կարող եք հենց այստեղ ավելացնել մի երկու հատ, իհարկե, մեխակի չոր մեխակներ, կարող եք նույնիսկ դարչին, որը երկուսն էլ միասին գլխուղեղի աշխատանքը շատ լավացնում է, խթանում է ստամոքսաղիքային տրակտի աշխատանքին և ամենակարևորը, մենք ունեցանք նաև միզամուղ թեյ, որը մեր օրգանիզմից կհեռացնի ավելնող հեղուկները։ Այդ նշանակում է կիջեցնի արյան ճնշումը, եթե բարձր ճնշում ունեք։ Իսկ եթե ուզում եք էլ ավելի համային, կարող եք կես թեյի գդալ մեղր, իսկ եթե ունեք շաքարային դիաբետ, իհարկե խստիվ արգելվում է։ Սիրելիներս, օգտագործում ենք այս հրաշք թեյը, զարմացնում ընտանիքի բոլոր անդամներին։ Ես սիրում եմ զարմացնել, իսկ դուք։